Ողջույն, առողջ նախագծի շրջանակներում առողջ հարցազրույցներ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Այսօր փորձելու ենք օգտակար խորհրդատվություն ապահովել Սուրբ Հարության տոնի խորհրդի մասին։ Շատ կարևոր մի հանգրվանի հասանք Սուրբ Հարության հրաշապարտ տոնի հնարավորությանը։ Հրեական գերեզմանատները վիմափոր էին, ժայռի մեջ էին, գուբեր փորվում և դինդրվում էր ընտեղ և քարը գլորվում և քարով փակվում էին գերեզմանատները։ Եվ երբ Քրիստոսին հուղարկավորում են վիմափոր գերեզմանում, հաջորդ օրը յուղաբեր կանայք համաձայն հրեական սովորության այցելում են գերեզմանատուն, որպեսզի խունկ ծխեն ընտեղ, ոցեն մարմինը, և ճանապարհին մտածում են, թե ինչպես քարը մի կողմ պիտի գլորեն, որպեսզի գերեզման մտնեն, որովհետև ծանր էր այն, և անակնկալի են գալիս, երբ հասնելով գերեզմանատուն, տեսնում են, որ քարը մի կողմ է գլորված, ներս են մտնում, և մեծ զարմանք ապրում, որովհետև տեսնում են, որ Քրիստոսի դին ընտեղ չի։ Եվ սպիտակազգեստ, փայլակի նման փայլող այսպես կեսներով հրեշտակը ասում է. Զի խնդրեք, ըս կենթանիս ընդմերյալս չէ աստայլ հարյավ, ինչու եք ողջերի ընդունում մահացածների մեջ, այստեղ չէ այլ հարություն է առել։ Եվ կարևոր մի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն սևեռել, որ Քրիստոսի պատանքը, որով պատանքված էր Քրիստոս, նույն կերպով մնացած է լինում։ Եվ կանայք զարմացած և ներքին ուրախությամբ այս լուրը հայտնում են բոլոր աշակերտներին։ Ավելի կարևոր և ավելի մեծ նվեր մարդու համար կարող էր լինել այն, որ մավանդերն կռվի մեջ, մեր հարազատ հանգուցյալին ողջացնելու, անհաջող փորձերի մեջ Քրիստոս հարություն է առնում, այն զգացողությունը, որ մենք հավիտենականություն ունենք, արդարացվում է զգացողությունը, և Քրիստոս արդարացիորեն վկայում է, որ այսուհետև հոդս չեն ցնդելու ձեր փնտրտուքները, կյանքով կյանքը չի ավարտվելու, մահով մահը հաղթվեց, այսուհետև հանգուցյալները հարություն առնելու հնարավորություն պիտի ունենան։ Մենք պիտի փորձենք մեր կյանքի ընթացքին արժանի լինենք Աստծու մեր կյանքում ունեցած դերակատարությանը, և դրանից միայն և միայն մենք պիտի շահենք։ Եվ Սուրբ Հարության տոնի նախապատրաստությունը, մեծ պահքի ընթացքը, տոնական սեղանների կերակուրները ուղղակի բաղադրիչ մաս են այս ամեն բանի։ Տոնի նախապատրաստական ընթացքով մենք հավատարիմ մնալով Աստծուն, ինքներս մեզ ենք զորացնում, մենք ենք զորանում։ Սխալ պատկերացում ունեն շատ մարդիկ, ովքեր կարծում են, թե տխրության շրջան է մեծ պահքը։ Չի կարող մեծ պահքը տխրության շրջան լինել։ Եթե մի մեղքից, մի սխալվից մարդը ազատվում է, դրանից հետո պիտի տխրի, թե պիտի ուրախանա։ Պատկերացնում ծաղկին։ Ներքին հոգևոր ուրախության մեջ լինի մարդը։ Ուրեմն մենք մեծ պահքի ընթացքով պատրաստում ենք, առաջանում ենք դեպի Սուրբ Հարության խորհրդի ուրախությանը, բայց մենք այդ ուրախությունը կարող ենք ապրել և վերապրել, երբ որ արժանի լինելու զգացողություն ունենք։ Սուրբ Հարության տոնը լիարժեքորեն ընկալելի կարող է մեզ համար լինել, երբ մենք այն կարողանանք տեսնել, զգալ հոգու աչքերով, մեր անաղարտ մտքի աչքերով, մեր անցած ճանապարհով։ Շաբաթ օրը երեկոյան ճրագալույց պատարագ է կատարվում բոլոր եկեղեցիներում։ Ճրագալույցի պատարագի ժամանակ տրվում է բարի ավետիսը, նրանք, ովքեր պահքի մեջ էին, հնարավորություն են ունենում, եթե պատրաստ են արժանանալ Սուրբ Հաղորդությանը, լուծվում է պահքը, դուրս են գալիս պահքից, արդեն երեկոյան կարող են Սուրբ Հարության զատկական իրենց գեղեցիկ սեղանները պատրաստել, հաջորդ օրը կատարվում է բուն տոնական Սուրբ Հարության պատարագի արարողությունը, և որից հետո հնարավորություն են ձեռում հավատացյալներին տնօրինած արարողությունների արժանանալ իրենց բնակարաններում, այդ բարի ավետիսը և լուր իրենց բնակարաններ փոխանցելու համար։ Սուրբ Հարության բարի ավետիսն են բերում բոլորին, մաղթում եմ, որ լիարժեքորեն կարողանանք զգալ այս տոնի բերկրանքն ու հոգևոր ներկայությունը մեր կյանքում, և լիաթոք համոզումով կարողանանք մեկս մյուսին փոխանցել Սուրբ Հարության բարի ավետիսը, ասելով. Քրիստոս հարյավ իմ մեռելոց, ողջունել է հարություն է Քրիստոսի, մեզ ու ձեզ մեծ ավետիս։